Երևանը երրորդ տարին անընդմեջ մեջ ընդունեց վոլեյբոլի արևելաեվրոպական գոտու տղամարդկանց առաջնությունը։ Մրցաշարը կայացավ կրկին Grand Sport մարզահամալիրում։ Մրցաշարին մասնակցեցին Ռուսաստանից 7, Հայաստանից 3, Վրաստանից 1 և Բելարուսից 2 թիմեր։ Երրորդ տեղի համար պայքարում հաղթեց ռուսական զույգը։ Եզրափակչում հաղթողի կոչումը վիճարկեցին Բելարուսի և Ռուսաստանի թիմերը։ Խաղն անցավ Բելարուս վոլեյբոլիստների բացահայտ առավելությամբ։ Նրանք հաղթեցին 2-0 հաշվով։ Մրցաշարի կայացման մասին խոսեց Հայաստանում վոլեյբոլի ֆեդերացիայի գլխավոր քարտուղար Կարեն Ասմարյանը։ Հետաքրությունը ամեն տարի մեր մոտ ավելանում է, թե ժամանող թիմերի, թե մեր մոտ Հայաստանում ինքը իրենից ներկայացնում է ռեյտինգային առաջնություն, սա այսինքն օլիմպիական վականշային ներկայացնում է իրենց առաջնություն։ Առաջիկայում նախատեսվում է ավելացնել կորտերի քանակը։ Մեզնից արդեն պահանջում են ավելի մեծ կորտեր և նստատեղերով և 3-4 հատ կորտ, որպեսզի մենք կարողանանք ունենալ այդ Եվրոպայի չեմպիոնատներ։ Սա ծրագիր է Եվրոպայի վոլեյբոլի ֆեդերացիայի հետ համատեղ ակադեմիա ստեղծելու Հայաստանում լողափնյա վոլեյբոլի, որը հուսով ենք տիրականացվի և մենք ունենանք արդեն բարձրակարգ, էլ ավելի բարձրակարգ առաջնություն։ Վոլեյբոլին Հայաստանում այսօր մեծ ուշադրություն են դարձնում, փաստեց Կարեն Ասմարյանը։ Մնում է համապատասխան օժանդակություն լինի և այդ ժամանակ զարգացման ուղին ավելի տեսանելի կլինի։ Արմեն Գարամյան, Անդրանիկ Մամիկոնյան, Լուրեր։